Hi, բարև եւ բարի գալուստ։ Իմ YouTube-յան ալիք, ես Անուշն եմ, ու ինչպես կարող եք հասկանալ իմ հետևի background-ից, ես լոգարանում եմ։ Իսկ դա նշանակում է միայն մի բան, որ ես այսօր անելու եմ մաշկի խնամք։ Իսկ ավելի կոնկրետ, անելու եմ երեկոյան մաշկի խնամք Նաիրյանի product-ներով։ Այո, աղջիկներ, այսօր ես խոսելու եմ եւ իմ ամբողջ երեկոյան խնամքը կատարելու եմ միայն Նաիրյանի արտադրանքով։ Կարծում եմ շատ-շատ այդ արդեն գիտեք այս հայկական բրենդի մասին։ Նաիրյանը արտադրում է բացառապես բնական հումքից պատրաստված խնամքի միջոցներ։ Նաիրյանի product-ների մեջ երբևիցե չեք գտնի վնասակար տարրեր, ինչպիսին են օրինակ սիլիկոնները, ֆորմալդեհիդը, ալյումինը եւ այլն։ Այդպիսի նյութերը միայն վնասում են մեր մաշկը, մեր առողջությունը, իսկ փոխարենը Նաիրյանը օգտագործում է միմիայն բնական եթերայուղեր, տարատեսակ բույսերի քամուկներ ու մզվածքներ եւ այլն։ Ու հիմա ձեզ հետ միասին կբացենք այս բոքսը, որպեսզի տեսնենք, թե ինչ է ներսում։ Իմիջելոց Նաիրյանի փաթեթավորումը միշտ շատ բարձր մակարդակի վրա է։ Այստեղ կարծում եմ ես ունեմ փոքրիկ նամակ ինձ համար, որը հիմա կկարդամ։ Սիրելի Անուշ, այս թոփի մեջ մենք ներառել ենք Նաիրյանի մի քանի խնամքի միջոցներ, որոնք ձեր մաշկին բնական շքեղություն կհաղորդեն։ Մեր պարտեզում աճող վաղենակի քամուկով մաքրող քսուկը, դամասյական վարդի թերթիկներով նրբին վարդապոշի սկրաբը, վարդաջրով եւ զովացնող վարունգի քամուկով տոնավորող հեղուկը եւ C վիտամինով պայծառացնող եւ սնուցող շիճուկը։ Եվ մոռացա նշեմ, որ Նաիրյանը ինձ նաեւ ուղարկել է փոքրիկ ալկոգել ձեռքերի, ինչը կարծում այս ժամանակներում իրոք շատ հարկավոր է բոլորիս։ Եվ այսպես եկեք սկսենք վերջապես մեր երեկոյան խնամքը։ Եվ այսպես մի փոքր մակրող քսուկ եմ վերցնում եւ իրեն խառնում եմ իմիջելոց, սա իմ ամենասիրելի ձևն է, այս վարդի սկրաբի հետ։ Այս վարդի սկրաբը ուղղակի հրաշքներ է գործում, ուրեմն ինքը պատրաստված է դամասյական վարդի թերթիկներից ու նաև իր մեջ եթերայուղ է պարունակում։ Ես այսպես մի փոքր խառնում եմ, որպեսզի ստանամ մոտարապես այսպիսի զանգված։ Ուրեմն սկրաբը նույնպես նախատեսված է ցանկացած տիպի մաշկերի համար։ Իդեպ նշեմ, սկրաբը այնքան փափուկ ու այնքան նուրբ է շերտազատում, որ անգամ խնդիրներ չեն ունենա ամենազգայուն մաշկիտեր մարդիկ։ Հիմա ստացված զանգվածը նուրբ, այսպես շրջանաձև շարժումներով քսում եմ մաշկիս, խուսափելով աչքերի հատվածից։ Սա վերջերս դարձել է իմ ամենասիրելի շերտազատման միջոցը, քանի որ այն շատ-շատ նուրբ է իրոք շերտազատում մաշկը, եւ հետո վերջում կարելի ասել ամբողջ գիշեր ես առնում այդ վարդի բույրը, ինչը որ իրոք շատ-շատ հաճելի է։ Հիմա այս խառնուրդը մենք կարող ենք հենց հիմա լվանալ կամ կարող ենք թողնել մի քանի րոպե ու օգտագործել ինեմ որպես դիմակ, քանի որ վարդապոշու սկրաբի մեջ կա նաև կավ, կարմիր կավ, այնպես որ ինքը շատ լավ դիմակ է նաև աշխատում, ես հենց այդպես էլ կանեմ։ Ուրեմն անցավ 5 րոպե, ես արդեն խոնավ սրբիչով մաքրում եմ դեմքս, կարող եք նաև միանգամից գոլ ջրով լվացվել։ Եվ այսպես մենք վերջապես անցնում ենք տոնավորող հեղուկին։ Նաիրյանի այս տոնավորող հեղուկը իր մեջ պարունակում է դամասյական վարդաջուր եւ իհարկե վարունգի քամուկ։ Նաեւ նշեմ շատ կարեւոր բան այս հեղուկի մասին, այն կարգավորում է մեր մաշկի pH բալանսը, ինչը իրոք շատ-շատ կարեւոր է մեր օրերում, եւ իհարկե այն նախատեսված է ցանկացած մաշկի համար։ Եվ բաղադրությունը մեզ հուշում է, որ այն թարմացնում է մեր մաշկը, դրա համար այն այսպիսի սպրեյի տեսքով է, եւ ես այն կփչեմ իմ դեմքին։ Եվ վերջին խնամքի միջոցը կլինի այս վիտամին C-ով սպիտակեցնող շիճուկը։ Այս երկշերտ շիճուկը պայծառեցնում ու սնուցում է մեր մաշկը, օգնում է ազատվել պիգմենտացիայից եւ անհարթություններից։ Նաեւ իր մեջ ներառված է հիալուրոնը թթու, որը պահպանում է մեր մաշկի խոնավությունը։ Եվ իհարկե այն օգտագործելուց առաջ պետք է լավ թափահարենք, որպեսզի այս երկու շերտերը միավորվեն։
Եվ այսքանն էր իմ մաշկի երեկոյան խնամքը, հուսով եմ ձեզ հետաքրքիր էր, եւ այժմ ձեր հերթն է նկարեք նման տեսանյութ, թե ինչպես եք դուք կատարում ձեր մաշկի խնամքը։ Եվ շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք, կհանդիպենք։